Շնորհակալություն, ներկայացնում եմ ֆրանսիական համալսարանը։ Կխոսեմ մեր ֆակուլտետներից, ընդունելության օրերից եւ կխոսեմ նաեւ բաց դռների օրից։ Ունենք 5 ֆակուլտետ՝ մարքեթինգ, կառավարում, ֆինանսներ, իրավաբանություն եւ ԻԿՄ ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա։ Մեր գալիք օրերին ամսի 5-ից 7-ը ունենալու ենք բաց դռների օր, որտեղ ներկա են լինելու պրոֆեսորական կազմը, մեր ռեկտորը եւ դասախոսական այլ կազմեր։ Կարող եք միանալ on-line հարթակում եւ մասնակցել բաց դռների օրվան ուֆարում։ Ամսի 21-ից 30-ը ընկած հատվածում լինելու են մեր քնությունները ընդունելության հունիսին եւ 17-ից 11 ընկած հատվածում մայիսի 17-ից հունիսի 11-ը ընկած հատվածում ընդունվելու են դիմում հայտերը ընդունելության համար։ Նաեւ ունենք վճարովի նախապատրաստական դասընթացներ այն աշակերտների համար, ովքեր 12-րդ դասարանում որոշել են, որ ուզում են ընդունվել ուֆար։ Մարքեթինգ, կառավարում, ֆինանսներ, բաժիններ ընդունվելու համար հանձնվող քննությունները լինելու են կամ անգլերեն, կամ ֆրանսերեն, երկուսից մեկը, հայոց լեզու եւ մաթեմատիկա, իրավաբանության համար պատմություն, ավելի կոնկրետ հասարակագիտություն, լինելու է հայոց լեզու եւ նորից օտար լեզուներից անգլերենից, ֆրանսերենից որևէ մեկը, եւ ԻԿՄ բաժնի համար լինելու է մաթեմատիկա եւ օտար լեզուներից անգլերենից, ֆրանսերենից եւս որևէ մեկը։